Շաբաթօրը ակուրատ Վարդանյանի պաշտոնակությունից հետո Արցախում հայտարարություն է տարածվում, որ ռուսական խաղապահ զորախմբի երամանատարության անմիջական մասնակցությամբ Արցախի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների հանդիպում է կայացել։ Այս մասին հայտնել են Արցախում ռուսական խաղապահ զորախմբի երամանատարությունից։ Հանդիպման ընթացքում պայմանավորվածություններ են ձեռք բերվել Հայաստանից Արցախը ցնուցող բարձրավոլտ միակ էլեկտրագծի աշխատանքը եւ գազամատակարարումը լիարժեք վերականգնելու վերաբերյալ։ Աղբյուրների հաղորդումը ռուսական խաղապահ զորախմբի հրամանատարությունը շարունակում է բանակցությունները Լաչինի միջանցքով ավտոմոբիլային տրանսպորտի անարգել երթևեկությունը վերսկսելու ուղղությամբ։ Ուշագրավն այն է, որ ամեն ինչ այնքան կատարյալ է համընկնում։ ՄԱԿ դատարանը կայացնում է որոշում, պարտադրելով ադրբեջանցիներին վերաբացել միջանցքը, դրանից անմիջապես հետո կայացվում է Ռուբեն Վարդանյանին աշխատանքից ազատելու որոշումը, դրանից հետո ուղիղ հայտնի է դառնում, որ արցախյան ու ադրբեջանական կողմերը այն էլ խաղապահների անմիջական մասնակցությամբ հանդիպում են, որ քննարկեն, թե ինչպես են վերականգնելու Արցախի գազամատակարարումն ու էլեկտրամատակարարումը, շփվում ճանապարհի բացման թեմայով։ Արդյոք ՄԱԿ դատարանի որոշումն արդեն իսկ չի սեփականաշնորվում Ռուսաստանի Դաշնության խաղապահների կամ Ռուսաստանի Դաշնության կողմից առհասարակ։ Հստակ է, որ միջանցքը վաղ թե ուշ, հավանական է անգամ այսօր կամ վաղը վերաբացվի ու դժվար չէ կանխատեսել, որ ռուսական կողմն այդ վերաբացումը վերագրելու է հենց իրեն։ Ադրբեջանի սա ևս հարմար է, քանի որ այս պահին Բաքվում գտնվում է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Լավրովը։ Թատերական բեմականացումը կարող է լսարանին հրամցվել հենց Լավրովի Մոսկվա վերադառնալու ճանապարհին։ Լաչինի միջանցքը կբացեն, Բաքուն կհայտարարի, որ այդ քայլին գնացել են բացառապես ռուսական կողմին ընդառաջ գնալով, ռուսները իրենց լավ կզգան, ադրբեջանցիները ցույց կտան, թե իբրև դատարանի որոշումը չէր, որ ստիպեց Ալիևին բացել միջանցքը, դեռ ավելին, մի բան էլ ադրբեջանցիները իրենց լսարանի վրա կծախեն ոչ միայն ադրբեջանական կողմի մեծահոգությունը, այլև Վարդանյանի հեռացումը։ Պարզ ասած, բոլորը գոհ են ու շնորհակալ։ Իսկ դուժողի կարգավիճակում ինչպես միշտ կհայտնվի հայ մարդը Արցախում, թե Հայաստանում։ Բայց փաստ է, որ այս բեմականացումը, որի ականատես նիրոք կարող ենք դառնալ մոտակա օրերին, ոչ թե Մոսկվայի ու Բաքվի ջանքերի, այլ հայկական կողմի հարցը միջազգայնացնելու ջանքերի շնորհիվ էր։ Կարելի է անդադար բողոքել ու ասել, թե Հայաստանը ջանք չի ներդրել, կաթիլ անգամ չի զբաղվել Լաչինի, այն է Բերձորի միջանցքի բացման համար, սակայն հենց Հաղագայի դատարանի այս որոշումով է սկիզբ դրվում թուրք-ռուս-ադրբեջանական ստի ու կեղծիքի չեզոքացմանը։ Հայաստանն ապացուցում է, որ գերին չի իրավիճակի ու որպես միջազգային համայնքի լիրավ անդամ կարող է քայլերի գնալ, պարտադրելով իրենց պատրաստական պարտավորվածությունը չկատարող կողմերին հետամուտ լինել խոստումներին, հարգել գոնե թե սեփական ստորագրությունները։ Ինչևէ, սպասենք ու տեսնենք, թե ինչպես են նաև Հայաստանի ներսում հանրությանը փորձելու հրամցնել միջանցքի բացումը։ Արդյոք Հայաստանում ևս կլինեն խմբեր, որոնք ճանապարհի բացումը կվերագրեն Սերգեյ Լավրովի դիվանագիտական հանճարին, որ փայլեց Բաքվում, թե նրա նկատմամբ հավատը ևս հոտ է ցնդել որոշ ընդդիմադի շրջանակների շրջանում, երբ Լավրովը Հայաստանը ուղիղ անվանել է օկուպանտ։